Նիկոլը արդարացնում է ադրբեջանցիների կողմից Սուրբ Հակոբ եւ Սուրբ Աստվածածին եկեղեցիների քանդելը։ Պահը, երբ որ սահմանազատման արդյունքում Արծվաշենը վերադառնում է Հայաստանի Հանրապետության վերահսկողության ներքո, եւ մենք գնում ենք տեսնում, որ այնտեղ կառուցվել է մեծ մզկիթ, ասենք 2016 թվականին։ Մեր ռեակցիան ինչ պետք է մենք անենք։ Եվ օրինակ այդ մզկիթի տարածքի հետ կապված, օրինակ, Հայաստանի քաղաքացիներ կան, ովքեր բերում են իրենց սեփականության վկայականները, ասում են՝ գիտեք ինչ, այս հողը մերն ա եղել եւ այլն, եւ այսպես շարունակ, եւ ամենատարբեր հարցեր։ Մենք ինչ պետք է անենք։ Լսում ենք, չէ՞, Նիկոլ Փաշինյանը փորձում է արդարացնել Ադրբեջանի գործողությունները։ Այս կապակցությամբ Եվրախորհրդարանը դա։